պատմությունները ձեր ուսերին։ Հիմա ես չուզեցի ասել, բայց ներքին տեղեկություններ են գալիս մեզ, որ են վաղ կոտը հրամանը տվել, կամ ուզում է հրաման տալ, կամ հրամանը տվել, կամ փորձում է հրամանը հասցնել, որ ժողովրդին ծեծեք, ջարդեք, տուն ուղարկեք։ Մեզ այդպիսի ինֆորմացիաներ են գալիս։ Հիմա բախման տանողներ եք դուք, ամեն ինչն էլ դուք եք, մենք մեր իրավունքի պահանջով այստեղ ենք գտնվում, պահանջելու պատասխանատվություն և պատասխանատու կերպով ասելու։ Այդ բոլոր խնդիրները, որ դրված են, այո, ես հստակ ասում եմ, այդ բոլոր խնդիրները, որ թուրք ադրբեջանական իշխանությունները ձեզ նվաստացնելով, Արգոս նախարան, այն եմ միսին չեմ ասում, նա նվաստացումը նրա համար լրի որինաչապը, ինքն էր ասում, չէ, ինձ ասում են թուրք չեմ նեղանում, դավաճան չեմ նեղանում, ոչ բայց չեմ նեղանում, ինչ կա որ, կերը լինի, ամեն ինչ լինի, ման գանք ավտոները կան, ոստիկանները հազարներով ծառայում են ինձ, միլիարդատերի կյանքով ապրում, ուղատերը մի կողմնը, ինքնատերը մի կողմնը, այն տասնյակ մեքենաները մի կողմն են, ինչ եղել իրա, բան չի եղել, նվաստանա, ստորանա, ինչ ուզում է թող լինի, ինչ կարևորը, կարևորը տղամարդու համար, թե կարևորը թե չէ, մարդու համար ընդհանրապես, ընկեր ոստիկաններ, ձեզ համար կարևորը թե չէ, որ երբ որ ձեզ է նվաստացնում առաջինը, հենց ձեզ, այն վերևը նստած վախի մեջ սպասում է մարդը, վախի մեջ, մենք ինչ ենք, սպանելու ենք, մորտելու ենք, ինչ ենք անել, որ դուք էլ դեմներս կանգնել եք, ինչ։ Այո, լրիվ ուղիղ հարցեր, կարող եք պատասխանել, թե չէ, ասենք չեն կարող պատասխանել, ասենք մեզ դրել են, ճնշել են, մորտել են, սպանել են, նվաստացրել են, մենք էլ ձեռներս ահուտող ընկած, թե ձեզնից, թե են մյուսներից, հատկապես մյուսներից, մեզնից ինչ։ Ուրեմն, այդ իմաստով ինչ լեցակ օգտագործենք, լեցակ օգտագործում մերի ձեր իրավունքն էլ պաշտպանվում, ձեր իրավունքը, հերիքը սրոս ծառա եք, հերիքը, թուրքերը ասում են էլիտար զորք ենք ուղարկում, նայում եմ ընդեղից գալիս է էլիտար զորքը, այս զորքն է թուրքերի զորքը, դուք թուրքերի զորք եք, հարց եմ տալիս, էլիտար զորք եք, դուք թուրքերի, այստեղ կարմեսներս թուրքերի էլիտար զորք եք, ասում եմ, նորից եմ կրկնում,